Կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Հա, մայրիկ ջան, հա։ Բարև ձեզ, ինչ են թողնում։ Ես հանցագործ եմ։ Բայց ինչ հանցագործ։ Որովհետև կտրուկ գործողություններ եք անում, կտրուկ գործ։ Ես եկա ձեզ տեսնելու։ Համեցեք։ Նախ բարև բոլորին։ Բարև ձեզ։ Ընտրություններին հետո ուզում եք, դե քանի որ Ղարաբաղը հանձնել եմ, հիմա որտեղ եք ուզում հանձնեք։ Տիկին, ես ուրեմն ձեր Ղարաբաղը դուք հանձնել եք։ Ղարաբաղը Դա 100%։ Ինքս ղարաբաղցի եմ ու գիտեմ, որ ինքդ եւ դուք ձեր բերանով ասել եք, որ հանձնել եք Ղարաբաղը։ Տիկին, Տվել եք Ադրբեջանին։ Նախ ես ուզում եմ Մերոնք լրիվ անտուն են հիմա։ Ունեցված թողած, սոված ծարավ ստեղ էլ չեն։ Ես ի վիճակի չեմ իրանց հոգնել։ Հազարավոր Այո, հազարավոր սոված ծարավ են։ բնակարանի ապահովագրության ծրագրից են օգտվում։ Ծրագիրը պետք չէր։ Բա ինչ ա պետք ձեզ։ Դուք խոսք տվել 400,000 հոգու բնակարան հատկացնեք Մենք անում ենք դա։ Մենք անում ենք դա։ Դուք չեք Դուք քաղաքացիություն ընդունել եք Հայաստանում։ Դա արդեն իմ գործն է, նախ չեմ ընդունի։ Չեք ընդունի։ Մեկ Հայաստանն էլ է ծախում էլի, Սյունիքը ծախել է, Վարդենիսի վերևը թուրքերեն, սա մի պարոն վարչապետ, դու իրավունք չունես ինձ, դու իրավունք չունես ինձ խոսքս կտրելու։ Ո՞վ ես դու, որ չես թողնում ես վերջացնեմ։ Ո՞վ ես դու։ Թողենք, թող վերջացնի։ Հիմա ուզում եմ, խնդրում եմ ուղղակի, ասեք, արդեն Արցախը հանձնել եք։ Հիմա ում եք, որ մասերն եք հանձնելու։ Ինձ դա հետաքրքիր, որ չգնամ տեղ մնամ նորից։ Տիկին, Որ ես չգնամ այդտեղ բնակվեմ։ Դուք այն ինչ որ դուք ասում եք, Արդեն հանձնել եք, դա 100% Հիմա դուք հարց եք տալիս, թե չէ։ Հարցը տվել եմ, ասա, հիմա որ մասն եք հանձնելու։ Տիկին, ուրեմն նախ ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ Ղարաբաղի իշխանություններն են, որ Իշխանություն չի ծախել, եթե իշխանությունը ծախած լիներ, 30 տարի մենք խաղաղ չէինք ապրի։ Դուք 30 տարի խաղաղ չեք ապրել։ Ապրել ենք խաղաղ։ Բա ովքեր, մի րոպե, բա ովքեր են սահմանին զոհվել։ Ովքեր են զոհվել են։ Եւ հայաստանցիները, Բա որ խաղաղ եք ապրել, բա որ խաղաղ եք ապրել, ինչ են զոհվել։ Բա որ խաղաղ են ապրել, ինչ են զոհվել։ Այդ խաղաղությունն ա ձեզ որ Եթե հիմա Սյունիքի տղաները զոհվել, Սյունիքի տղաները չեն զոհվել։ Սյունիքի չեն զոհվել, չեն զոհվել, չեն զոհվել։ Դուր գալիս ա, որ անցածներից էս բաներ են Ուրեմն սահմանին չեն զոհվում եւ չեն զոհվելու։ Եվ ես ուզում եմ հիշեցնել, որ այդ թվում ինձ մեղադրում եք, որ սահմանը փակել են։ Ուրեմն թուրք են։ Բոլորը թուրք են։ Բոլորը ես հիմա դողում եմ։ Մի վարչապետ, մի վարչապետ, մի վարչապետ։ Ես կասեմ, Նիկոլ վարչապետ, Նիկոլ վարչապետ, Նիկոլ վարչապետ, Նիկոլ վարչապետ, Նիկոլ վարչապետ։ Նիկոլի ծախված Ընկերները զոհվել են, ընկերները զոհվել են։ Կարող ենք գնալ, կարող ենք գնալ, կարող ենք գնալ։ Շնորհակալություն։